Արև ձեզ հարգելի հետևորդներ եւ ալիքի հյուրեր։ Դուք գտնվում եք կինոմանալիքում։ Այսօր ես ձեզ կներկայացնեմ 5 ֆիլմ ճանապարհորդությունների մասին։ Դե ինչ, սկսենք։ Առաջին ֆիլմը՝ Կոնտիկի։ Պատկերացրեք, որ դուք մի փոքրիկ նավակով հայտնվել եք Խաղաղ օվկիանոսի կենտրոնում։ Շուրջ բոլորը հսկա կետեր են եւ սոված շնաձկներ։ Արյունահոսություն և փոթորիկ, հենց այսպես են թուրխն ու երդալը իրենց թիմի հետ նավարկել 101 օր և անցել գրեթե 70 000 կիլոմետր ճանապար։ Այն ինչ ուղակի ճամփորդություն էր, վերեացվում կյանքի համար մեծ պայքարի։ Այդ ամբողջ վարսը կազմակերպվել է, որպեսզի ապացուցվի, որ Պլանեզիան Լատինական Ամերիկայից է վերցվել, ոչ թե Ասիայից։ Ինչպես մտածում էին այս ամենից առաջ։ Վայրի պայմաններում Սա Շոն Պենի ռեժիսորական փայլուն աշխատանքն է, որը Օսկար է ստացել երկու տարբեր անվանակարգերում։ Ֆիլմը պատմում է իրական պատմություն, մի երիտասարդի մասին, ով ապահովված ընտանիքից էր։ Նա մերժում էր նյութական արժեքները և ժամանակակից հասարակությանը։ Նա իր ամբողջ հարստությունը նվիրաբերեց բարեգործությանը, իսկ ինքը դարձավ թափառական։ Լեռների անկրկնելի գեղեցկություն, անսահման ազատություն և լիակատար հանգիստ։ Ֆիլմ, որից հետո ուզում ես բոլորին գրողից օսն ուղարկել, ուսդ գցել պայուսակը ու հեռանալ անիմաստ պրոբլեմներից ու հասարակության անպետ կանոններից։ Գնացք դեպի Դարջլինգ, հուսահատ ճանապարհորդները, սարերի չափ ճամպրուկներ, նարնջագույն վագոն և գեղեցիկ ուղեկցորդուի կապույտ սարիով։ Այսպես են երեք խելար եղբայրներ ճամփորդում Հնդկաստանով մեկ, որպիսի գտնեն կյանքի իմաստը և ամրացնեն ընտանեկան կապերը։ Այսպիսի Հնդկաստան դուք չեք տեսել ոչ մի հնդկական ֆիլմում կամ ճանապարհորդությունների մասին հնդկական հաղորդումներում։ Այդքան վառ ցուցադրել քաղաքները, տաճարները, սարերը, մարդկանց ու ավանդույթները, մինչև Ուես Աֆերսոնը ոչ ոք չի կարողացել փոխանցել։ Այս մի փոքր տպավորիչ, մի փոքր ուրախ, բայց շատ բարի ֆիլմը ահա թե ինչ է մեզ սովորեցնում. Եթե շարժվող գնացքը նստելու համար ստիպված եք շպրտել բոլոր ճամպրուկները, ուրեմն այդպես էլ արեք։ Էվերեստ, սա ծանր դրամա է ալպինիստների մասին, որոնց համար բոլորիս հայտնի գագաթի նվաճումը վերածվեց ողբերգական փորձության։ Սա շատերին հայտնի պատմություն է և կինոգործիչները չեն համարձակվել փոփոխել այն, որպեսզի համապատասխանի հոլիվուդյան ստանդարտներին։ Հենց դրա համար էլ ֆիլմում ամեն ինչ լինում է այնպես, ինչպես իրական կյանքում։ Թույլերն իրենց թույլերի նման են պահում, հիմարները հիմարների։ Չափից դուրս ամբիցիոզ մարդիկ էլ իրենց ամբիցիաների զոհն են դառնում։ Թվում է, թե այս պատմությունը մեզ պետք է ապացուցեր, որ լեռներից պետք է հեռու մնալ, բայց ֆիլմը դիտելուց անմիջապես հետո սկսում ես մտածել, թե ինչպես փոխավաքել Նեպալ գնալու և քո բարձունքը նվաճելու համար։ Չե Գևարա, մոտոցիկլիստի օրագիրը։ Ֆիլմի համար, որպես հիմք ծառայել է Չե Գևարայի հիշատակին նվիրված գիրքը, մոտոցիկլիստի օրագիրը, ինչպես նաև իր ընկերոջ Ալբերտ Գրանատոյի նամակագրություններն ու նյութերը։ Չե Գևարան այստեղ ներկայացվում է ոչ թե որպես հեղափոխական, այլ որպես հասարակ տղա, ով իր ընկերոջ հետ մոտոցիկլետով ճամփորդում է Հարավային Ամերիկայում։ Նա մտնում է պատմության մեջ այնպես, ինչպես մեզ է հայտնի։ Իսկական տղամարդ, որ փոխեց հազարավոր մարդկանց կյանքը։ Այնպես որ, եթե ուզում եք հերոսանալ, ուրեմն ճանապարհորդեք։ Դե ինչ, այսօրվա համար նախատեսել էի այսքանը։ Մեկնաբանությունների բաժնում գրեք, թե որ ֆիլմը ձեզ ավելի շատ դուր եկավ։ Չմոռանաք նաև դնել լայք և բաժանորդագրվել ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր նոր և հետաքրքիր վիդեոները։